որպես մեղադրամ ներգրավել որոշում են գայա, 48 ժամը վերաբերում անրան, որ քննիչը, որպես մեղադրամ ներգրավել որոշում կայացնելուց հետո 48 ժամը ընթացքում պետք է մեղադրանք առաջադրի, այսինքն այդ 48 ժամը վերաբերում անրան, որ ինքը պետք է մեղադրանք առաջադրի, դա քննիչի պարտավորությունն է, բայց ինչ վերաբերում է, այս ինչ վերաբերում է այդ 48 ժամում գալու եւ չգալու արդեն ես բազմաթիվ անգամներ այդ թվում հրապարակային, այդ թվում քննիչի պանանավորված հարցում հայտնել եմ, որ ես ունեմ սեմեստր, այսինքն պարտավորություն եւ ես ասում եմ որտեղ, ինչ եւ առնվազն սեմեստր ավարտելուց հետո ես ինքս չեմ պատրաստակամություն հայտնել, որ միանշանակ ներկայանալու եմ եւ այս հրատապությունը համար կանխատեսելի էր, բայց ոչ ողջամիտ եւ ոչ նորմալ է իրավական տեսակետից։ Նրանում է, որ խնդիրը նրանում է, որ այս 48 ժամվա ընթացքում օբյեկտիվորեն հնարավոր չի ներկայանալ, օբյեկտիվորեն, առավել ես, որ ես իրենց հայտնել եմ, որ ես երբ որ սեմեստր ես ավարտվում, ես վերադառնում եմ, դա շատ պարզ հստակ է, սեմեստրը միշտ ավարտվում է դեկտեմբերի վերջ, երբ որ արդեն 10-րդն են ավարտվում, որն էր անհրաժեշտությունը տենց հրատապության, սա է ավշում, որովհետև ինձ համար ակնհայտ է, որտեղ արհեստականություն կա, որովհետև որևէ բան չխանգարում, առավել ես մենք պայմանավորվածություն էինք ձեռք բերել, եւ ես նաեւ հրապարակային էի այդ մասին հայտարարել, որ միանշանակ վերադառնալու իմ պարտավորությունները կատարելու, արդյունքում ինչու, որովհետև ես գիտեմ և ենթադրում եմ ողջամիտով, որ եթե ես գամ երկիր, առնվազն դրանից հետո ինձ դուր չեն տալու, որպես երկրից դուրս գամ, հետևաբար ես դրա համար նաև ինձ բացատրեցի, որ երբ որ ես իմ պարտավորությունները կատարեմ, կվերադառնամ, որովհետև այլ պայմաններում ես չեմ կարող նորից վերադառնալ ստեղ իմ մյուս դասաժամերից դրաստել, հասկացա՞ք, չէ՞։ Ես նա բացատրեցի, ինչև է, դա ինձ արդեն չի տալու։ Պարոն Կոստանյան, դուք դեկտեմբերի վերջում այսինքն կգաք։ Իմ խնդիրը հետևալ մեջը։ Ես եթե ես ձեռք եմ բերում պայմանավորվածություն, ավելին ես հայտնում եմ այդ իմ գալու բոլոր վերջնաժամկետները, որ ես պարտավորություն ունեմ եւ այդ պարտավորությունը կատարում եմ վերադառնալ, սենց հրապա 48 ժամ բան առաջադրելը ինձ համար արհեստականությունը մեխանիկորեն արդեն առաջացնում, այսինքն ես տեսնում եմ, որ ես գործընթացն արհեստականորեն արվում, որովհետև ողջամտորեն ցանկացած այդ պարագայում դա շատ անհրաժեշտ ժամկետ է նաև, որովհետև բոլորն էլ հասկանում են, չէ՞, այդ թվում նույն նախաքննության մարմինը, որ 48 ժամում գալ ներկայանալ գործնականում Պարոն Կոստանյան, ստացվում է ըստ օրենքի, եթե 48 ժամ հետո չգաք, ինչ է ստացվում, արդեն մեղադրանք կառաջադրի եւ հետախուզում կհայտարարվի։ Դա արդեն ուղղության հարցն է, իրանց քննության ուղղություններն, իրանք դու արդեն ընդունել, դա ինձ շատ քիչ է արդյունակներ։ Եթե մենք պայմանավորվում ենք, առավել եւս որպես վկային ծրավիրում են, ես էլ հայտնում եմ, որ ես սեմեստրը երբ որ ավարտվի, ես կներկայանամ, ավելին ես անգամ հայտնում եմ, ասում եմ, տեսեք, ընդունենք, եթե շաբաթը 2 օր է դասը, ես միջոցներ եմ ձեռնարկել, որ դա դառնա 3 օր կամ 4 օր, որ ես կարողանամ ավարտել սեմեստրը ու վերադառնալ, ու այդ պայմաններում նման ինչ-որ հրատապություն, շատ ճիշտ եք նկատում, դա հենց տարօրինակ է, ինձ համար տարօրինակ է, սա արդեն մեխանիկորեն հանգեցնում է արհեստականության դրսևորման, իսկ քրեական գործը, երբ որ քննվում է արհեստականորեն, արդեն ինքներդ հասկանում եք դրա հիմքում հետևությունը։ Ես մի քիչ ոնցոր չեմ հասցնի, ես դուրս եմ գալիս, բայց մի բան էլ էլի, եթե հասցնեք պատասխանել, հա, տեսեք, ստացվում է, եթե 48 ժամ հետո չգաք, ըստ էության մեղադրանք կառաջադրվի, մեղադրյալ կներգրավի ավելի շուտ եւ հետախուզում կհայտարարվի։ Դուք էլ Ռուսաստանի գլխավոր դատախազության ակադեմիայում եք, չէ՞, դասավանդում։
Ստացվում է նույն գլխավոր դատախազությունը պետք է իրականացնի։ Ախտիրը, ստեղ ախր տեսեք, ես ինչն եմ ասում։ Տեսեք, դուք արդեն մտնում եք այնքի բավոր հանկարծ, եթե են հարցի երկրորդ փողը, ես ես պահին ձեզ մեկնաբանեցի առնվազն այդ ժամկետների հարցը, թե ինչ ա ստացվում, թե ինչ հետևության են գալիս և ինչ հետևության հետո կա նախաքննության մարմինը, սա 8-րդ հարցն է, որը այս պահին ինձ չի հետաքրքրում։ Ինձ ընդհանրապես հետաքրքիր է արհեստականությունը ինչով է պայմանավորված, ես տեսնում եմ, որ դա արհեստական է, և երբ որ արդեն մնացածին կծանոթանամ, այդ թվում այդ որոշ բանը կամ բան, հա, որը կմեկնաբան է, որտեղ ես ընդհանրապես տեղեկել չեմ ինչի մասին խոսքը, ես ասած ես լրագրողներ այդպես։